Տեսեք, որքան է հավանականությունը, որ 4 գյուղերի հատվածի սահմանազատումից հետո Ադրբեջանը չի ներկայացնի նոր միակողմանի հավակնություններ այլ հատվածների նկատմամբ։ Արդյոք հետագա ճնշումների դեպքում Հայաստանը զիջումների չի գնա Զանգեզուրի միջանցքի առումով, ադրբեջանցիների վերադարձի առումով, չէ՞ որ դուք ասացիք, որ եթե մենք չգնայինք այս գործընթացին, ավելի վատ սցենար կարող է լինել։ Հիմա հնարավոր են այլ ճնշումներ։ Ես նախ զարմանում եմ, թե մենք ինչքան հետևական ենք շարունակում օգտագործել Ադրբեջանի առաջ քաշած խոսույթները այն պայմաններում, երբ որ մենք ունենք Խաղաղության խաչմերուկ նախագիծը, և մենք պետք է օգտագործենք նման խոսույթներ։ Դա ձեր ընդդիմախոսների ընտրությունն է։ Ես որպես ուղակի դիտարկում, բայց ձեր հարցի կոնտեքստում ես ուզում եմ հետևյալ նրբության, որը իրականում նրբություն չի, որը շատ էական հանգամանք է, դրա վրա ձեր ուշադրությունը հրավիրել, որ որոնք են երաշխիքները, որ դուք ասիք Ադրբեջան նոր միակողմանի պահանջներ և այլն և այլն, երաշխիքը մեր դիրքերի լեգիտիմությունն է, հասկանում եք, սա շատ էական հանգամանք է, մեր դիրքերի լեգիտիմությունը արդեն իսկ մեր իսկ կողմից ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա, որովհետև մեր դիրքերը լեգիտիմ են այստեղ, և մեր քաղաքականությունը և ռազմավարությունն է, մեր բոլոր քաղաքականությունները, խոսույթը, ասելիքը, անելիքը տեղավորել մեր լեգիտիմ հիմքերի և մեր լեգիտիմ գծերի վրա։ Սա շատ կարևոր և էական հանգամանք է, և ես առիթ չեմ ունեցել հրապարակային ասելու, չնայած աշխատանքային ֆորմատներով ասել եմ, չեմ էլ բացառում, որ ինչ-որ դրվագներ հրապարակված լինել, բայց ես նաև պետք է իմանանք, որ այդ թվում 2021 թվականի իրադարձությունները, 2022 թվականի իրադարձությունները շատ դեպքերում միջազգային հանրությանը ներկայացվել են հենց 4 գյուղերի համատեքստում, այսինքն դա ինչ-որ չափով փորձ է արվել, որոշ դեպքերում հաջող, օգտագործել ցույց տալու համար, որ Հայաստանն է, որ գործում է իր լեգիտիմ գծերից անդին, և մեր ռազմավարությունն է, և նաև անվտանգային և աշխարհ քաղաքական իրադրությունը վերլուծելով, և մեր ռազմավարությունները, և մեր նպատակադրումները, և մեր օրակարգը վերլուծելով, մենք եկել ենք եզրակացության, որ Հայաստանի անվտանգության փլուզվող միջավայրում, գլոբալ առումով և գլոբալ անվտանգության փլուզվող միջավայրում, որն են գործոնը, որը պետք է հնարավորություն տա իր վրա հենվել և անվտանգային ըստ էության նոր համակարգ ստեղծել։ Մենք եկել ենք այն եզրակայության, որ այդ գործոնը լեգիտիմությունն է։ Շատ լավ, բայց կա պայմանավորվածություն, որ Տավուշի հատվածից հետո, որ հատվածներում են նախագծում սահմանազատում, որովհետև 4 գյուղերից հետո Ադրբեջանը արդյոք գերաշխավորված է այդ լեգիտիմությամբ, որ կվերադարձնի մեզ Վարդենիսի, Ջերմուկի, Իշխանասարի, Ներքին Հանդի ուղությունները, նրանք այն տարածքները, որոնք լեգիտիմորեն մերն են։ Տեսեք, նախ հերթականության մասին, սահմանազատման հանձնաժողովների հայտարարության մեջ ընդգծված է այդ գործընթացը, որ, կամ եթե չեմ սխալվում, ընդգծված է, բայց եթե նույնիսկ ընդգծված չի այնտեղ, սա հստակ ձևակերպված պայմանավորվածություն է, որ տեղի են ունենալու քայլերը հետևյալ հաջորդականությամբ։ Առաջինը, լուծվելու է այս սահմանազատվող հատվածներում սահմանի պահպանությունը սահմանապահ զորքերին հանձնելու հարցը, երկողմ։ Երկրորդը, հանձնաժողովները մինչև հուլիսի 1-ը ընդունելու են, ես եթե ամսաթվերը մի քիչ շփոթեմ, խնդրում եմ ներողամիտ գտնվել,
ճշտելու են, համաձայնության են գալու հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգի շուրջ։ Ընդ որում, այս նախնական շրջանը սահմանազատման շատ կարևոր է, որպես այդ կանոնակարգը լինի պրակտիկ աշխատանքի ձեռնարկ, որտեղ կարտահայտվեն նաև այս ընթացքում ձեռք բերված փորձը, որը շատ կարևոր նրբություն է, որից հետո այդ կանոնակարգը կանցնի ներպետական հաստատման ընթացակարգեր, որից հետո հանձնաժողովները պետք է հանդիպեն և պայմանավորվեն սահմանազատման գործընթացի հերթականությունը, թե ինչ հերթականությամբ են իրականացնում սահմանազատումը, այսինքն որ հատվածներում։ Եվ հետագայում անցնեն արդեն սահմանազատմանը։ Այս հատվածի հետ կապված ես էլի ուզում եմ իմ նախկին ասացները ամբողջականացնելու համար ձեր ուշադրությունը հրավիրել միջազգային հարթակներում մեր դեմ օգտագործվող և օգտագործված հետևյալ խոսույթին, որ այս 4 գյուղերի պարագայում կամ սահմանազատվող 4 հատվածներում մենք գործ ունենք բնակավայրերի հետ, սա շատ կարևոր նրբություն է, բնակավայր, հատվածներ, որտեղ կան բնակավայրեր, այսինքն հատվածներ, որտեղ կան բնակավայրեր, որոնք տիտղոսակիր երկրի հսկողությունից դուրս են, և սա տարածքներ, որտեղ չկան բնակավայրեր, որտեղ տիտղոսակիր երկրի վերահսկողությունից դուրս են, այսինքն տիտղոսակիր նկատի առնում, այսինքն լեգիտիմ ճանաչված սահմանի տարածքում, բայց ոչ սեփական վերահսկողության ներքո։ Բայց ես նաև ուզում եմ ասել, որ բանակցությունների ողջ ընթացքում հրապարակային և ոչ հրապարակային մենք բարձրացրել ենք նաև մեր 31 գյուղերի կենսական նշանակության տարածքների հարցը և գումարած իհարկե Արծվաշենի հարցը, որը բնականաբար լինելու է սահմանազատման գործընթացում, և այստեղ է ամենակարևոր նրբությունը։ Այդ որ մենք Ալմատի հռչակագիրը ֆիքսում ենք որպես բազային սկզբունք սահմանազատման գործընթացի, մենք առաջին հերթին ֆիքսում ենք մեր լեգիտիմ իրավունքը և լեգիտիմ պայմանավորվածությունը սահմանազատում իրականացրեց այս տարածքում։ Ես ուսում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ խոսույթի վրա, որը մենք բոլորս դուք հույս ունեմ, և ակնհայտ է, որ սա ուղղակի խոսակցություն չէ, այստեղ ամեն բառը ունի իր նշանակություն, մենք ասում ենք, և դա արձանագրվել է, և դա ըստ էության նշանակում է Ալմատի հռչակագրի տրամաբանությամբ, մենք ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի միջև նոր սահման ենք ստեղծում, այլ վերարտադրում ենք խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանները Ալմատի հռչակագրի հիման վրա։ Ինչու Ալմատի հռչակագրի հիման վրա, որովհետև Ալմատի հռչակագիրը երկու մեր խոսակցության համատեքստում ունի երկու նշանակություն, որ խորհրդային միության 12 հանրապետությունները, ներառյալ Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, պայմանավորվել են երկու բանի մասին մեր համատեքստում խոսակցության։ Առաջինը, որ խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ, և խորհրդային հանրապետությունները դառնում են ինքնիշխան պետություններ, ճանաչելով խորհրդային միության շրջանակներում գոյություն ունեցող սահմանները որպես պետական սահման, և արձանագրելով դրանց անխախտելիություն։